Եթե համեմատեք նախորդ ընտրությունների հետ, հա ինչ փոփոխություններ եք նկատել այս տարի։ Շատ, ասենք հանգստեղ մտնելորդը թաղի լակոտ-լուկոտ խուժանները չէին խառնված այդ պատմության մեջ։ Հա, ասենք փողը չի բաժանվել, ոչ մեկի դուրը չեն ծծել։ Տխուրեր էլի, ոչ մարդ կար դուսը կանած, ոչ բան։ Մարդ չկար, բան չկար, դուսը հավաքված, դուրը բացում գնում, մեկը չի դիմավորում, մեկը չի մոտենում։ Մի քանի կարգ բարձր էս ընտրություններ անց է։ Ես հիասթափած եմ, որ ժողովուրդ այդքան пассив էր։ Շատ հիասթափած եմ, ամեն մարդ պիտի պայքարի իր ապագայի համար, որ հետո չբողոքի։ Ճիշտ ասած, մի քիչ անսպասելի քանակի պահով, որովհետև ավելի շատ մարդ էի սպասում, որ կգնան, 50%-ից քիչ են գնացել։ Շատերը դժգոհում էին, որ пассив են եղել ընտրողները, ձեզ համար ինչպես էր։ Ես էլ կասեի, որ пассив են։ Հուսախափած են երևի, չգիտեմ։ Մտավախություն կար, բարձրացումները մեր ուզածի պես ստացվեց։ Ամբողջ ժողովուրդը հավատքով էր գնում ընտրությունների, մեծ սիրով եւ ստացվեց։ Նախորդ տարիներին մասնակցել եք ընտրություններին։ Մասնակցել եմ։ Տարբերություն, հա, եթե համեմատեք նախորդ ընտրությունների հետ։ Դա չի կարելի, այնտեղ բանդիտիզմ էր, այստեղ նորմալ ընտրություն էր։ Միշտ էլ մասնակցել եմ եւ միշտ տվել եմ իմ ձայնը նրան, ում ցանկացել եմ, բայց ժամանակը ցույց տվեց, որ այդ ձայները տեղ չեն հասել։ Իսկ հիմա նորմալ է ամեն ինչ։ Ավելի շատ անձնական ինչ, որ ներքին զգացողություններ, որ ամեն ինչ ճիշտ ու արդարա լինելու։ Որտեւ առաջ գնում էինք, դե գիտեինք, որ կարող է եւ ձայնը տեղ չհասնի։ Հիմա հաստատ վստահ ենք, որ ում կընտրենք, նա էլ կանցնի։ Եթե համեմատեք նախորդ ընտրությունների հետ, հա այս ընտրությունների ի՞նչ տարբերություն, ի՞նչ փոփոխություններ եք նկատել։ Ոչ մի իրարանցում չկար, ամեն ինչ հանգիստ էր, սովորական նորվա պես, ամեն մարդ իր քաղաքացիական կամքը կատարում էր եւ գնում էր իր գործերին։ Արդյոք սպասելի էին արդյունքները ձեզ համար։ Ինձ համար հա, որովհետեւ ես տեսնում եմ, որ մարդիկ շատ ոգևորված են, շատ վստահում են այն մարդուն, ով հիմա մեզ մեր լիդերն է։ Արդյունքները ձեր համար այս ցուցանիշները, հա, երեք ուժեր սպասելի էին, թե չէ։ Հա, հա, հա։ Մի քիչ պետք է Նիկոլա ավելի շատ տաներ։ Արդյունքները սպասելի են, ուրիշ ոչ մի բան հնարավոր չէր լիներ, եւ շատ գոհ եմ արդյունքներից։ Նախորդ ընտրություններին չեք մասնակցել, այս տարի ինչը դրդեց ձեզ, որ մասնակցեք ընտրությանը։ Որովհետեւ վերջապես հասկացա, որ երևի իմաստ ունի, որովհետև կան խորոշված չէր, չնայած սպասելի էր, բայց ամեն դեպքում արդար էր։ Առաջի անգամ ես 30 տարվա ընթացքում արդար ընտրություններ կայացան, ու մենք բոլորը երիտասարդությամբ ուրախ ենք, որ մենք ականատես ենք եղել այդ ամեն ինչին։